Լարում արսպետանի աշխատակազմի քարտուղարության վարչությունն իր մեջ ներառում է ընդհանուր ու վարչատնտեսական բաժինները։ Քարտուղարությունն ունի մի շարք գործառույթներ։ Ընդհանուր բաժինն իր մեջ ներառում է Լոռու մարզպետանի պաշտոնական թղթակցության ապահովումը, գործավարության իրականացումը մարզպետանում փաստաթղթերի համակարգչային մուտքագրումը, պատճենահանումն ու առաքումը, մարզպետանի ծառակվող նամակներում, գրություններում և այլ փաստաթղթերում պարունակվող հանձնարարականների կատարման ժամկետների, գործավարության միասնական կարգի պահանջների կատարման նկատմամբ վերահսկողության իրականացումը ացումն ու շատ այլ գործառույթներ վարչության են վերապահված։ Գործավարության կարգով սահմանված ժամկետի պատրաստի փաստաթուղթ ուղարկվում է հաստատման, որից առաջ էլ այն համաձայնեցվում է այն անձի կողմից, ով հանձնարարական է տվել։ Վարչության պետի կողմից ստուգվում են ժամկետներն ու օրինականությունը, որից հետո պաշտոնատարի կողմից ստորագրվում և տրվում է առաքման։ Քաղաքացիների դիմումների շարժը եւս իրականացվում է վարչության ընդհանուր բաժնի միջոցով՝ երկու եղանակով՝ Արձեռն ու Արցանց։ Քաղաքացիների դիմումների շարժի վերաբերյալ տրվում է նաև հերամսիակային հաշվետվություն։ Մակարյանի խոսքով դիմումների քանակն ավելացել է։ Մեծ թիվ է կազմում Վանաձորից ստացվող դիմումները, նախորդ 9 ամիսների կտրվածքով 2200 դիմումից 1200-ը Վանաձորից են։ Ստացվող դիմումների թիվը մեծ է նաև Սպիտակից ու Գուգարքից։ Մակարյանն առանձնացնում է նաև դիմումներում բարձրացված խնդիրների բնույթները։ Վարչությունը զբաղվում է նաև մարզպետի մոտ քաղաքացիների ընդունելության հետ կապված հարցերով։ Մարզի ղեկավարի կողմից հաստատված կարգին համաձայն քաղաքացիների ընդունելությունը կատարվում է ամիսը 1 անգամ Լոռու մարզպետանում և 1 անգամ ըստ տարածաշրջանների մարզի տարածաշրջաններում։ Քաղաքացիների ընդունելությանը 500 քաղաքացի արդեն իսկ գրանցվել այս տարի, ստացել իրեն հուզող հարցերի պատասխանները։ Դրանք գրի են առնվում հենց այս աշխատասենյակում։ Ընթերցում եմ բոլոր տիպի դիմումները, ընդունում եմ քաղաքացիներին, խորհուրդ եմ տալիս, ասենք գրելու հարցում օգնում եմ, և ըստ բնույթի բովանդակության համակարգչով մուտք եմ անում համապատասխան բաժին։ Քաղաքացիների դիմումներին տրվում է սպառիչ պատասխան, ուղարկում են քաղաքացիներին և գրավոր, և ասենք օգնությունների կարգով, ասենք հաշվապահական, դրամական և այլն օգնություններով։ Ընդհանուր բաժնի պետ Մարինա Հովանիսյանի կողմից էլ կատարվում է պետական կառույցների հետ կապված հարց ու պատասխանների վերահսկողությունը։ Նախագահի աշխատակազմից, Հայաստանի Հանրապետության կառավարության աշխատակազմից, ազգային ժողովից, նախարարություններից և գերատեսչություններից, Հայաստանի Հանրապետությունում գործող դիվանագիտական ներկայացություններից և միջազգային կազմակերպություններից ստացված թղթակցության մտից գրանցումը, այդ գրությունների շարժի
Աշխատակազմում գործող համակարգչային ծրագրատեխնիկական միջոցների հաղորդակցման էլեկտրոնային միջոցների շահագործումը, աշխատակազմի տեխնիկական ծրագրային միջոցների փորձարկման, կարգաբերման ու ներդրման աշխատանքներ, աշխատակազմում գործող համակարգչային աշխատունակության պարբերաբար տեստավորում, արդյունքների վերլուծություն, աշխատակազմի համար նոր սարքավորումների ու ծրագրային միջոցների ձեռքբերման առաջարկությունների ներկայացումն էլ վարչության գործառույթն է, մասնավորապես վարչատնտեսական բաժնի։ Բաժնի զբաղվում նաև գույքի պահպանման և շահագործման աշխատանքներով, ամեն տարի կազմակերպում է գույքագրում։ Հիմա մենք ներկայումս զբաղվում ենք այդ հարցով։ Նաև կոմունալ ծառայությունների վիճակի հսկողությունը, նրանց խնայողական աշխատանքները, դրա կարելի է նշել օրինակ ջեռուցումը, էլեկտրաէներգիան և մարզպետի պաշտոնական անձնանց մասնակցությամբ պատկասող արևակարգային և այլ միջոցառումների ժամանակ այդ կազմակերպչական աշխատանքները կատարում են մեր բաժինը։ Վարչությունում 10 քաղցարայող է աշխատում և 15 տեխնիկական սպասարկում իրականացնող աշխատակից լուծելով վարչության թիվ 1 խնդիրը, որն է իր իրավասության շրջանակներում երկրի օրենսդրությամբ մարզպետին ու աշխատակազմին վերապահված լիազորությունների լիարժեք ու արդյունավետ իրականացման ապահովումը։